Now match the animals with their babies. Հիմա համապատասխանեցնեմ կենդանիներին նրանց ձագերի հետ. Առաջին շարքում տրված են կենդանիների անունները, երկրորդ շարքում նրանց ձագերի անվանումները. Եկեք միասին կարդանք համապատասխանեցված արդեն ցանկը. Cat, kitten, կատու, կատվի ձագ. Dog, puppy, շուն, լակոտ հայերեն, շանձակին ասում ենք լակոտ. Pig, խոզ, piglet, խոչկոր. Duck, bud, duckling, բադիճուտ. Hen, հավ, chicken, հավիճուտ. Cow, cow, calf, հորտ. Ուշադրություն դարձրեք, որ L տառը չի հնչում. Calf, հորտ. Goose, bud, gosling, body, ճուտ. Frog, գորտ, frogling, գորտի, ճուտիկն է։